Այգեպարում իրենց հողին ամուր կանգնած են, նշում են, սահմանամերձ սահմանապահ գյուղում թուլանալու իրավունք չունեն, պիտի կառուցեն, զարգանան։ Հուլիսից էս հրետակոծությունից հետո միանգամից 50 տան տանիքներ ամբողջությամբ փոխվեց։ Մոտավորապես մի 25 տուն ներքին հարդարման աշխատանքներ։ Հուլիսյան հրետակոծության պատճառով լուրջ վնասներ էին կրել Այգեպարը, ներքին կարմիր աղբյուրը, Չինարին, տուժած բնակիչներին աջակցելու, վնասնարակ վերականգնելու, հրատապ-ծրագրեր իրականացնելու համար կառավարությունը 471 միլիոն դրամ էր հատկացրել։ Նպատակը սահմանամերձ համայնքներում առաջացած խնդիրներն ամբողջությամբ լուծելն էր։ Ո հիմա չի փշրվել են առաջվա պատերազմների ժամանակ, բայց ոչ մի անգամ մարդկանց սենց օգնություն ցույց չի տրվել։ Սա առաջի դեպքն էր, որ մեր ժողովուրդը տեսավ։ Տների տանիքներից ներքին հարդարման աշխատանքներից զատ ամբողջությամբ ասֆալտապատել են Այգեպարի գյուղամիջյան ճանապարհները ընդհանուր 1.7 կիլոմետր։ Համայնքն էլ իր միջոցներով ջրագծի ներքին ցանցի խողովակաշարի որոշ հատվածներն է փոխել։ Այս տարի կարևորը խմելու ջրի հարցն ամբողջությամբ լուծելն է։ Հայտարարված մրցույթում շահող մասնակից կա, շինաշխատանքները շուտով կմեկնարկեն։ 70-ական թվականների խողովակաշարը ամբողջությամբ ոչ պիտանի էր, հիմա մենք նոր ճանապարով, նոր խողովակաշար ենք, մոտ 1.5 կիլոմետրանոց խողովակաշար ենք անցկացնում, մինիմում 10-ից 12 ժամ օրեկան գյուղում բնակիչներին ջուր կունենան։ Բերքաբերում էլ անհամբեր սպասում են ոռոգման ջրի խնդրի ամբողջական լուծմանը։ 2020-ին սուբվենցիոն ծրագրով 46 միլիոն դրամ բյուջեով ջրագիծ են անցկացրել, ջրի ծավալը կրկնապատկել։ Հիմա 50 հեկտար ոռոգվող հողատարածք ունեն, 2021-ին նպատակադրվել են դա էլ բազմապատկել։ Բերքաբերի արքայան արնջի համը բոլորին է հայտնի, ուզում են այգիներն ընդլայնել։ Մեր լեզով ասած կարալյոկի այգին է, այստեղ մեր այգին է, այնտեղ իրանց դիրքն է, նշանառության տակ։ Նշանառության տակ մոտ մի 500 մետր։ Բա գյուղացիները չեն վախենում։ Չէ, իրանք էլ են մշակում, մենք էլ ենք մշակում։ Մշակովի տարածքներն այնքան էլ շատ չեն, բերքաբերցիներն էլ համառ են, պարապ հող թողնել չեն ուզում։